Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 31-ին կմեկնի Սոչի հանդիպելու Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների հետ։ Հայլուրի հարցինի պատասխան հայտնել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Երեք Փաշինյանի թիմակից պատգամավորներից Գագիկ Մելքոնյանը լրագրողների հետ խոսելիս կասկածի տակ էր դրել, որ առհասարակ կարող է նման հանդիպում տեղի ունենալ։ Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի խոսնակ Ned Price-ը հայտարարել էր, որ Հայաստանն ու Ադրբեջանը պետք է որոշեն, արդյոք նախագահ Պուտինի հրավերն օգտակար կլինի Կայուն խաղաղության հասնելու համար։ Price-ն ասել է, իր հարևանի ինքնիշխանությունը չհարգող Ռուսաստանը դժվար թե լավ գործընկեր լինի, բայց որոշումը պետք է Երևանն ու Բաքուն կայացնեն։